ընդհանուր առմամբ 3 քվեարկության օրը համենայնդեպես եթե ամփոփելու լինենք, բնական է դատողությունները պետք է անել այն փաստական հանգամանքներով, որոնք առկա են եղել։ Պետք է փաստել մի բան, որ քվեարկության օրը եւ մինչեւ այս պահը կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ տեղընտրատարածքային ընտրական հանձնաժողովներ, դիմումներ, ողոգներ ներկայացված չեն։ Խոսքը վերաբերում է գրավոր դիմում ողոգներին, որոնք սահմանված կարգով ուրեմն ներկայացում են համապատասխան հանձնաժողովներ։ 3 ուրեմն որը ընթացքում տարբեր լրատվական կայքերում տեղադրվում էին տարբեր տեղեկություններ, այդ տեղեկությունների հետ կապված, ինչպես կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այնպես էլ ոստիկանությունը, դատախազությունը, ուշիշով հետևում էր բոլոր ուրեմն հրապարակումներին, փորձում էին առավելագույնը ուրեմն ճշգրտել տեղեկությունները, որոնք որ հրապարակվում էին, լինում էին դեպքեր, երբ նշված տեղեկությունները չէին համապատասխանում իրականությանը, լինում էին դեպքեր, երբ ուրեմն անհրաժեշտ էր լինում ինչ-ինչ միջոցառումներ ձեռնարկել, շատ օպերատիվ կարգով ձեռնարկում էին այդ միջոցառումները։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այդ ուրեմն լրատվական հոսքերին հետևելը նաև բավականին կարևոր նշանակություն ունի, որովհետև դրանով ուրեմն հստակության այն տեղեկատվությունը, որը որ հստակության որում նշված փաստական հանգամանքները համապատասխանում են իրականությանը, հնարավորություն է տալիս շատ արագ օպերատիվ միջամտել եւ ձեռնարկել համապատասխան միջոցներ։ Այնուամենայնիվ, ամփոփելով ամբողջը, թերևս պետք է նկատել հետեւյալը, որ համենայն դեպս, ինչպես արդեն փաստացի, չկան դիմումներ, իսկ առկա տեղեկատվությունը ըստ էության վերաբերում էր առանձին դեպքերի, առանձին ուրեմն կոնկրետ փաստական հանգամանքների, եւ այս առումով ուրեմն այնինչ որ պատասխանվել է, պատասխանվել է, այնինչ որ դեռ ուրեմն կենտրոնական ընտրական հանձնաժողովը ենթադրենք չի հասցրել դրանց վերաբերյալ արձագանքներ, դա բնական է, այդ արձագանքները կլինեն, եւ այսօր բնական է հրապարակվեցին նախնական արդյունքներ, իսկ նախնական արդյունքների հրապարակումից հետո կա ժամանակահատված, որը հենց նախատեսված է ամբողջական քննարկման առարկա դարձնել բոլոր փաստական հանգամանքները, որոնք առկա են եղել։ Նախնական գնահատականով հիմք ընդունելով առկա փաստական հանգամանքները, կարծում եմ, որ ընտրություններն ընթացել են բնականոն ընթացքով, ընտրական օրենսգրքի հստակության սկզբունքներին համապատասխան։ Երեք, ինչպես քվեարկության օրվա ընթացքում, այնպես էլ քվեարկության ավարտից հետո ստացվում էին տարբեր տեսակի տեղեկություններ, որոնք բացահայտ չէին համապատասխանում իրականությանը։ Հիմա էլ ներկայացվել են հանգամանքներ։ Եթե ներկայացում են հանգամանքներ, պետք է ներկայացվեն նաև դրանց համար հիմք հանդիսացած ապացույցները։ Ես, ինչպես նշեցի, դրա համար էլ հենց ընտրական օրենսգիրքը նախատեսել է 2 կարևորագույն ինստիտուտ՝ նախնական արդյունքներ եւ վերջնական արդյունքներ։ Եւ այդ ժամանակահատված հենց նրա համար է, որպեսզի եթե կան փաստական հանգամանքներ, ապա այդ փաստական հանգամանքները ներկայացնեն պատկան հանձնաժողովներին, որպեսզի վերջիններս իրավասուն լինեն քննելու այդ բոլոր հանգամանքները եւ բնական է յուրաքանչյուրի վերաբերյալ արտահայտելու համապատասխան իրավական դիրքորոշում եւ ձևավորելու իրավական գնահատական։ Վերջնական արդյունքները 7-րդ օրը փետրվարի 25-ին։ Գիտեք, խնդիրը հետեւյալն է։ Ցանկացած պարագայում պետք է հիշել մեկ բան, որ մենք գործ ունենք իրավական գործընթացի հետ, իսկ ցանկացած իրավական գործընթացում միայն մեր կապարանոց հայտարարությունը բնավ չի կարող հիմք հանդիսանալ իրավական դատողություններ իրականացնելու համար։ Դրա համար ընտրական օրենսգիրքը նախատեսել է մի շարք կարևորագույն ինստիտուտներ, որոնցից եւ յուրաքանչյուրի իրականացումը նախատեսում է համապատասխան դիմումների ներկայացում։ Եթե կլինեն ուրեմն համապատասխան դիմումներ, կներկայացվեն փաստեր, իհարկե բոլոր փաստերը, բոլոր դիմումները մանրակրկիտ քննարկման առարկա կդառնան կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։